Ելակետ կետեմը հարցումները իրականացրել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջանների խանութներում, սուպերմարկետներում, թե հայրենական արտադրության մակարոններենի որ տեսակներից են օգտվում մեր համակաղակացիները։ Արիշտա, սպագետի, պաքսի, մատ, թաթար, բորակի և շատ այլ համեղ կերակուրներ պատրաստելու համար մեր հայրենակիցները նախապատվությունը տալիս են հայրենական արտադրության աղորքի ընկերությանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։